Որը իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը, շնորհակալություն պարոն Պիպոյան, ես ճիշտ ասած կխուսափեի ազգային պաթոսից եւ կհարցնեի ուրիշ բան. Որ օրենքներն են խախտվել, եթե կա օրենքի խախտում, ապա որ օրենքներն են Հայաստանի Հանրապետության խախտվել։ Հայաստանի Հանրապետությունում խախտվել է հետևյալ օրենքը, որ Հայաստանի Հանրապետության իրացման ցանցում հայտնվել է սննդամթերք վաճառքի, որի անվտանգության մասին որևէ մեկը որևէ տեղեկատվություն չունի, այսինքն ապօրինի ճանապարհով անհայտ ծագման, այսպես ասած, մթերքը իրացման ցանցում է եւ որևէ մեկը չի կարող երաշխավորել այս մթերքի անվտանգությունը։ Սա մեկ։ Եվ երկրորդ, ըստ էության խոսում ենք մի խմբականակի մասին, որը չգիտես ինչպես է ներթափանցել մեր հանրապետության տարածք։ Հակված եմ հավատալու պետական կառավարման համակարգում գործող կառույցների պաշտոնական տեղեկատվությանը, եթե իհարկե բացահայտ ստերի հետ գործ չունենք, առայն որ նրանք այս բեռը չեն տեսել։ Եթե չեն տեսել այս դեպքում, իհարկե պետք է դիրքորոշում հայտնի ազգային անվտանգության ծառայությունը, թե ինչպես են մեր սահմաններով, սարերով հնարավոր է ապրանքը բերել, որը էլ ավելի ռիսկային իրավիճակ է ստեղծում։ 50 կիլոյին ինչպես է վերաբերում, որ հարյուրավոր մարդիկ 50-50 կիլո բերում են ադրբեջանական խմբ։ Այս վարկածին եւս մի փոքր ինչքան էլ որ բարդ է հավատալ, այս վարկածին ինչևէ ես իրավունք չունեմ չհավատալու սրա, եւ եթե անգամ վերցնում ենք այս թեզը, ապա պետությունը ստեղծել է համապատասխան կառույցների, որոնք պետք է թույլ չտան նման ապրանքի իրացումը։ Այսինքն, եթե ինչ որ մեկ անհատ որոշել է 50 կիլո բերի, եւ այնքան են անհատները շատացել, որ միայն մի առևտրի կետում կարելի 5 տոննա գտնել, ինչևէ ենթադրենք, թե դա հնարավոր է, դրա համար կա լիազոր մարմին, որը պետք է գնա եւ շուկայում կասեցնի եւ թույլ չտա այս ապրանքի իրացումը, որովհետեւ վերջինս հանրապետության տարածքն ներմուծվել է անձնական օգտագործման համար, այսինքն մարդը բերել է, որպեսզի ինքը տանը ուտի եւ ոչ թե տանի եւ վաճառի բարեկամներին։ Մենք այստեղ հիմքեր ունենք մտածելու մաքսանանգության մասին, եթե որևէ երկրից որևէ ապրանքի ներմուծումը արգելված չէ, ինչու պիտի մաքսանենք ճիշտ։ Սկսենք ստեղից, որ ինչու պետք է ներմուծվի, այ տրամաբանական հարց է, եւ երկրորդը մենք խոսում ենք անընդհատ ինքներս մեզ գովելու փուլին հենց հասնում է, գալիս ենք մենք պատուհան սկզբունքին, հա, եւ այսպես ասած 1 միլիգրամ թմրանյութ ներմուծողին սահմանի վրա գտնում ենք եւ թույլ չենք տալիս, որ ինքը դա ներմուծի։ Ինչպես է ստացվում, որ այս տնտեսվարող սուբյեկտին կամ սուբյեկտներին, որոնք ներմուծել են, չենք հայտնաբերում, սա ինքնին արդեն կասկածելի, բայց շատ կասկածելի է նաեւ այն հանգամանքը, որ կառույցները խոսում են, որ իրենք աշխատանք են կատարում եւ գրեթե մեկ շաբաթ արդեն, հա, այս ընթացքում չբացահայտվեց, թե այդ փոքրիկ խանութները, որոնք իրացնում են, ինչու՞ չէ նաև խոշոր ցանցերը, ի վերջո որտեղից են ձերբերել այս ապրանքը եւ դրա ձերբերման փաստաթղթերն ունեն, թե չունեն։ Այսինքն, մինչ այս պահը, եթե մենք չգիտենք ով է ներմուծողը, սա արդեն պրոբլեմի մասին է խոսում։ Բայց ինչևէ, անգամ եթե մենք հավատում ենք բոլոր այս հայտարարություններին, որ չի գտնվել, այսինքն 50-50-50 կիլոգրամներով եկել են եւ տարբեր անհատներ են այդ իսկ պատճառով չի գտնվել, ոչ էլ մաքսանենգության հետ գործ ունենք, այսինքն ընթացակարգերն են հնարավորություն տվել, ապա նույն այդ ընթացակարգերը իրավունք չեն տվել այս խանութ, այս մթերքը շուկայում իրացնել առանց արգելքի։ Այսինքն դա ադրբեջանականն է, դա թուրքականն է, հունականն է, եթե անգամ իմ ներքին ընկալումները, հա, այս կյանքում այլ լինեն այդ ապրանքների նկատմամբ, ինչևէ պետական պաշտպանության տեսանկյունից իրավունք չունի իրացման ցանցում եւ սպառողի բնականում հայտնվի մթերք, որի երաշխավորները հայտնի չեն։ Պարոն Պիպոյան, որքան ես հասկանում եմ, Հայաստանում խնձորի դեֆիցիտ չկա։ Ահա, սա ադրբեջանական խնձորն է, որն արժի 1200 դրամ, սա հայկական խնձորն է, որը որակով չի զիջում եւ արժի 400 դրամ։ Այնպես չի, որ սա էժան է եւ դրա համար են մարդիկ առնում եւ ավելի լավն է։ Սա լոլիկի պատմությունը չէ։ Ինչպես է ստացվել, որ այս խնձորը, որը աճեցնում են մեր գյուղացիները, չի հասնում սպառողին, մնում է սառնարաններում, մարաններում, եւ այս խնձորը շատ հեշտությամբ հասնում է սպառողին։ Մի փոքր կոշտ, միգուցե գնահատական ասեմ, չի, բայց մի պետության ներսում, որտեղ մեկ շաբաթի աղմուկից հետո կառավարությունը այս հարցին հարկ չի համարում անդրադառնալ, ավելին խոսում են բոլորը բացի գյուղատնտեսության նախարարությունից, այլ բան ակնկալել ուղղակի չի կարելի։ Ես հիշում եմ 2013 թվականին առաջինը ես հրապարակեցի այն փաստաթուղթը, որից հետո այլևս հնարավոր էր լինելու ներմուծումը, եւ ուղիղ մեկ օր հետո հանդիպեցի արդեն նախին նախարար Սերգեյ Կարապետյանի հետ, որոն եւ անկեղծ արձացում էր, թե ինչու բացեցիք։ Եվ անկեղծ զրույցի արդյունքում եկանք հետեւյալին, եւ խոստացավ պաշտոնական հաղորդագրություն տալ, թող ստուգեն սահմանի վրա
Եթե կան հիվանդություններ, որոնց հիմքով կարելի է ասեցնել, կանգնեցնել երկրից ներմուծումը, անպայման կանենք, թող քաղաքակիրթ աշխարհին ներկայանանք որպես քաղաքակիրթ պետություն, որը անիմաստ արգելքներ չի սահմանում, իսկ մեր ներքին ընդհանցակարգերով կազմակերպենք այնպես, որ սա չիրացվի։ Եվ հայտարարությունը իր բովանդակությամբ դա էր։ Ըստ էության, եթե անգամ այս պրոցեսը քաղաքական կուրսի չէ, իհարկե կոնսենսուսի մենք եկանք, ավելին, բայց ես ունեի նախապայման, որ սա պետք է լինի նախարարության պաշտոնական դիրքորոշումը եւ հաղորդագրությամբ տարածվի եւ ոչ թե ներքին զրույցի, որը եղավ։ Արհեստական արգելքներ ստեղծվում են հենց մեր խնձորի համար, ոչ թե ավելին ասեմ, տեսեք, մենք բոլորս գիտենք, որ մեր շուկայում կա թուրքական լոլիկ։ Բոլորս գիտենք, իրացնող անգամ չէր կարող թաքցնել եւ չէր թաքցնում, որտեղ գնային կոնտրաստներ ավելի մեծ։ Պետական դիրքորոշումը հետեւյալն է, որ ինչ եք խոսում, մեր երկիր սահմանով չի եկել, այսինքն բացեի բաց հերքում են, այն ինչ որ մենք մեր աչքով տեսնում ենք։ Սա ուղղակի նշանակում է, որ թուրքական լոլիկը Թուրքիայում ավելի մեծ դժվարություններով է իրացվում, քան մեր երկրում։ Երբ որ մի երկրում տեղական արտադրանքից արտոնյալ պայմաններով կարող է վաճառվել այլ երկրի արտադրանք, բնականաբար այդ երկրում չի կարող տեղական արտադրողը չբախվել խնդրին։ Ավելին պետք է նշեմ, նույն այդ լոլիկյան սկանդալից հետո շատ քաղաքացիներ հրաժարվել էին անգամ մեր տեղական արտադրանքից, որովհետև վստահ չէին, որ երբ որ գնում են տեղականը, նրանց դրա փոխարեն թուրքականը չեն տալիս։ Իրատեսական գինը սահմանված չի։ Սա 3 անգամ ավելի էժան է եւ նույնքան լավն է։ Տրամաբանությունը ո՞րն է, որ մարդիկ սա են առնում։ Ասեմ ձեզ, որովհետեւ սրա թուրքական լինելու, ադրբեջանական լինելու մասին մեկ մենք լիարժեք տեղեկատվություն չենք ունեցել երբեւե եւ շատ հաճախ սա գնել ենք որպես ֆրանսիական, այսպես ասած, ֆրանսիական խնձոր, լեհական խնձոր եւ ավելին ասեմ, սրանց որոշ տարատեսակներ կան, որ նախ արտաքին տեսքով են մի փոքր ավելի գրավիչ, հա, եւ եթե պայմանական այդ նույն տոներին կամ ինչ-որ ցուցադրական ինչ-որ բան մենք սիրում ենք այդ ցուցամոլության տարեր մեջ կան, իսկ համով էլ չեն զիջ, էլ այդ արտաքին տեսքից ելնելով պայմանական ֆրանսիականի անվան տակ վաճառվելա։ Մեր երկրում միշտ եմ ասել, սա պրոբլեմա, գյուղատնտեսական մթերքի գների կարգավորում, իրատեսական գին չգիտենք ինչ է, գյուղացին երբ կարողանում է թանկ վաճառել, թանկ է վաճառում, երբ ստիպված է ինքնարժեքից ցածր վաճառել, վաճառում է որևէ մեկը փոխհատուցման մասին չի մտածում, արդյունքում ունենք այն ինչ ունենք, ավելին ունենք մեծ սկանդալ, որտեղ խոսում են բոլորը, բացի գյուղնախարարությունից։ Պարոն Պիպոյան, հիմա սննդի անվտանգության պետական ծառայությունը բացառում այդ խնձորները ոչնչացնում է հետ չակերտավոր ֆրանսիական։ Արդյոք դա առևտրականների իրավունքների խախտում չէ։ Ես անկեղծ ուզում եմ ասել, որ միայն 3 արդեն այդ վերա ոչնչացման պրոցեսին այդքան խորը վերապահումով չեմ նայում, ինչու, որովհետև մինչ այդ հայտարարություններից հետո մենք տեսնում ենք լրիվ այլ պատկեր։ Անգամ եթե մենք վերցնենք 3-վա դեպքը, առավոտյան գիտությունների ազգային ակադեմիայի սննդի շղթայի ռիսկ գնահատողները շուկաներում հորդորում էին լիազոր մարմին մոտենալ, վայր, որտեղ առկա էր 2-ից 3 տոննա մթերք, երեկոյան տվյալով ծառայությունը ոչնչացրել էր 200 կիլոգրամ եւ այդպես էլ չէր մոտեցել այն կետին, որտեղ որ իրականացվում էր այդ ոչնչացում, այսինքն այս վերապահման կուրսը կա։ Եվ երկրորդը ամենակարևորը, ինչի մասին խոսում էի ես, առ այսօր, մինչ այս պահը չի հայտարարված, թե ով է ներմուծողը։ Ավելին ասեմ, եթե մենք իրականում որոշեինք կատարել աշխատանք, մենք ունենք իրական ադրբեջանական ծաղկման մթերքի նմուշը եւ մենք ունենք նման նմուշ, ինչու, որովհետեւ ընդամենը մագնիշի եթե վերցնում ենք, արդեն տնտեսվարողն ասում է հունական է։ Այս ապրանքը մենք ոչնչացնելուց առաջ անգամ հիմքը, հա, մենք կարող ենք ընդամենը կասեցնել, նույնականացնել, արդյոք ադրբեջանականն է, թե ադրբեջանականը չէ, նոր որոշել սրա հետակա ճակատագիրը ինչ է լինելու։ Եվ ի վերջո ոչ մեկ էլի չի խոսում, թե այն փոքր բիզնեսը, որը որ ձեռք է բերել ինչ-որ մեկից, դուժողի կարգավիճակում պետք է հայտնվի, թե չէ, որովհետև եթե դասավորվեն իրադարձություններն այնպես, որ ի վերջո ձևակերպվի, թե Հայաստանի Հանրապետությունում 3000-4000 մարդ գնացել են եւ 50-ական կիլոգրամներով ներմուծել են, որի արդյունքում ձևավորվել է 2 տոննա, հա, երկու այս մթերքը, ինքը տարօրինակ թվերիմ, հա, 200 հոգի գնան, ամեն մեկը բերեն, որ 1 տոննա, մի արկղ բերեն, մի տոննա ձևավորվեց, եթե անգամ դա անեն, ի վերջո կմնա ամենաթույլ օղակի վրա, որովհետև կասեն չգնեիր գյուղացուց, որ թուրքական։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյան ժամը 23-ին հեռանկարի հյուրն է լինելու ելք դաշինքի ավականու թեկնածու Արայիկ Հարությունյանը, իսկ այս թողարկումը կշարունակի Քրիստինեն։